Դե պատմի, հերթապահությունը ո՞նց անցավ։ Հիվանդները, բալատները։ Բայց ջան, ամեն ինչ նորմալ է։ Հա, 11-րդ պալատի հիվանդը արդեն լավ է, երեկ գիշերն արդեն խոսում էր։ Ինչ ասում է։ Ինչ ասում բա։ Ասում է, որ շատ վատ է։ Ինչ ասում։ Կարելի ածես։ Մտեք։ Լսում եմ ձեզ։ Բաժիշ ջան, ես ցիտ եմ, ընդ որում որձ։ Քուր ջան, որ խնդրեմ մեզ որձերով մենակ կթողեք։ Շորի գործ է անում, բժիշ ջան։ Չինաստանից շոր մոր է բերում ստե ծախում է։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ ընդե պտիչի մալակը պատիվ տվեցին։ Ու դրանից հետո պտիչի գրիպ հիվանդացա։ Հետո։ Դրանից հետո ինձ զգում եմ ոնց որ սես ծիտ, սես ոնց որ սաղ ջանս փետուրի մեջ կորած ընի։ Բա պրոբլեմը ի՞նչն է։ Շոկում եմ, ծակում են այդ փետուրները, չգիտեմ ինչ անեմ։ Պրոբլեմը ձեր փետուրն է։ Հա։ Հա։ Հեսա տեսնենք։ Փետուրները այդ պլաշի ներսն է թե դուրսը։ Ներսը, ներսը։ Դե հանեք։ Հանեք, տեսնենք։ Օպա, օպա, տնգվեցին փետուրները, տեսնում եմ։ Հա, դուք եք տեսակ, բժիշ։ Հա, միլիոնավոր փետուրներ, միլիոնավոր։ Ինչ ենք անում, սկսում ենք փոկելը։ Ահ, կմենք փետուրը, կծում ենք գետնին։ Ահ, կծում ենք գետնին։ Ահ, փոկում ենք, կծում ենք գետնին։ Միրոպե, թեպետ ախը, հոպ։ Ահ, փետուրները, փոկում ենք, կծում ենք գետնին։ Ապստեր գորդա, ահ, Հետուրները չկան։ Ընտիրա։ Չկան, շուշան հետուր արինք, հլը սենց անցկացրա տես ինչ գլատքի է, չէ։ Մերսի։ Ահա, որ մենք գնում ես տուն, մի հատ ածի կալոն ես անում, որ պզուկ մզուկ չլնի։ Դե դավա։ Մերսի։ Մերսի, ծավա։ Հրաշո դամուշ։ Էլեն։ Հա, բժիշկ։ Մի հատ ավելը վեկալ, ստելով մակրի, սաղ գետինը պետուր է գավ։